Աշխար, էլի լուր ես, ինչպես դար առաջ, թվում է կույր ես, ու չես էլ լսում, ինչպես է հիմա, ինչպես դար առաջ, կիսալուսին է իմ խաչին սպառնում. Հիմա դու լուր ես, հետո իհարկե, հանուն քո շահի կգաս ընդառաջ, ու կբղավես բարձր ամբյոնից. Խաղաղություն լինի օր առաջ։ Մենք, չէ, մենք մենակ չենք, մենք իրարով ենք։ Մեկ ժողովուրդ երկու մասով, մենք իրարով ենք։ Մենք մեր Աստծով։ Մենք առանց ձեզ ենք, բայց մենք մենակ չենք։ Մենք հայերով ենք։ Հայ լինելն էլ լոկ քարոզ չէ, հայ լինելն իմ գեներում է, հայրենիքն իմ հավատքիս դուռն է։ Պապերս են պատմություն կերտած, եղբայրս են անկում սահմանին կանգնած, մայրերն են հույսով ճանապարհ։ Դուք ինչ գիտեք ինչ է հայրենի տունը։ Ձերը տարածք է, լոգ զավթել հողը։ Դուք չխղճացիք ոչ ձեր տղերքին, ոչ ձեր մայրերին։ Դուք ինչ գիտեք որն է հերոս։ Ձերոնք հերոս են կացնով սպանելով, զառամյալին խոշտանգելով, մեր ու մանուկ չխղճալով։ Դուք չհասկացաք, մոնթե ծնածը վախենալ չունի, մոնթեից ծնվածը ծնկի գալ չունի, ապաջան անբերդ կործրած մայրը նա ձեզ տանու հայրենիք չունի։ Դուք չհասկացաք, մենք չենք լռելու, մենք մենակ չենք, դուք ձեր սրով, մենք մեր խաչով, մենք մենակ չենք։ Դուք քանդեք, մեկ է, մենք սարքելու ենք, ավիրեք, կառուցելու ենք։ Հավատքից խփեք, խորն է ավելի խաչս մղվելու, վեր է ավելի այն սլանալու։ Դուք վառեք, մենք վահագնի պես նորից ենք ծնվելու, դուք սպանեք, մենք ապրելով ենք ձեզ հաղթելու։ Քանի աշխարհում կա գետ մեկյան, դու հաղթել ես Հայաստան։